Նիկոլ, Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ հանձնարարել է, որ զբաղվեն այս հարցով։ Եվ մեզ համար, բոլորիս համար շատ հստակ էր և շատ պարզ էր, որ նախարարին հանձնարարվել է այս պատասխանատվությունը վերցնել իր վրա, որպեսզի շատ հստակ է այս իշխանությունների անհայրենիք լինելը, այս իշխանությունների գործելավոճը։ Սա խնդրում եմ հանկարծ չհասկանաք, ընտրություններից առաջ իշխորտան, սա կպել է սաղիս ինքնասիրությանը, սաղիս ազգային արժանապատվությանը, ու ցավալի այսօր, որ նման երևույթներ այսօր մեր երկրում տեղի են ունենում, և կարծես այդ երևույթները ուղղակի մի օրվա լրահոսով անցնում և գնում են։ Մենք այստեղ կազմակերպած և կարելի ասել ինքնապուխ մի քանի ինգերներով, մեր միության մի քանի ինգերներով կազմակերպել զանգել ենք իրար և իջել ենք, ուզում ենք հանդիպենք այս նախարարի հետ և հստակ ասենք, որ մենք շատ լավ հասկանում ենք, որ քեզ վերևից հրահանգ է եկել, որպեսզի այս ամբողջ պատասխանատվությունը վերցնես քո վրա, որպեսզի Նիկոլ Փաշինյանը ընտրություններից առաջ ձայներ չկորցնի։ Շատ հստակ է, եթե անգամ Նիկոլ Փաշինյանը այդ անհայրենիք վիժվածքը չէր պատկերացրել և չէր տիրապետում իրավիճակին, սա շատ հստակ է, որ նա ուղղակի թկած ուներ այս ամեն ինչի վրա, քանի որ Նիկոլ Փաշինյանը մենք էս 6 ամիսների ընթացքում տեսել ենք, մի քանի անգամ մեր էս հերոս տղեկի ծնողների հետ հանդիպել է, լուրջ դեմքով ներկայացրել է, թե իրավիճակին ծանոթ է, և ամենա առաջինը կտեղեկացնի, թե մեր կորած տղեկը որտեղ են և ինչ պայմաններում են, սակայն պարզվում է, որ նա կամ ուղղակի պոպուլիստական սուտ ասան կեցվածքով այդ մարդկանց ուղղակի այդ պահին խոսացել և ճամփել է տուն, կամ էլ ուղղակի, չգիտեմ, իր համար մեկ է, իմ համար և մեր ընկերների համար բացարձակ նշանակություն չունի, թե ինչ պայմաններում Նիկոլ Փաշինյանը և իր իշխանությունը չեն իմացել այս ամեն ինչի մասին, քանի որ սա այն հարցն է, այն կարևորագույն հարցն է, որ երբ որ Նիկոլ Փաշինյանը գնում էր աշտարակներում կամ չգիտեմ մարզերում քարոզ արշավ անելու, երբ որ նստում է իր ԿՊ-ի գրասենյակներում, որ ասում է, որ սև լճի 30%-ը ոչինչ որ տվել ենք, երբ որ գնում է քարոզ արշավ անելու, դրանի փոխարեն պետք է փակ դռների հետևում առանց լրատվականների, առանց իրա լայվի, ամենօրյա 24 ժամ ռեժիմով կանչեր նախարարին իրա դեմ նստացներ ու հրամայեր բոլոր այդ կառույցներին, որ զբաղվեն մեր տղերքի դիերը իմանալով և շուտապույտ իրաց ծնողներին հանձնելով ու արժանապատիվ հուղարկավորություն կազմակերպելով։ Սակայն նրանք Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ այս ամբողջ 3 տարին, թե ինչ 3 տարին, իր ամբողջ գիտակից կյանքը ցույց է տվել, որ անհայրենիք տական կա, հող հանձնող մարդ է, զինվորի, հայ զինվորի, հայկական սահմանը պահողի քրտինքը չգնահատող մարդ է, ու այսօր այդ ամեն ինչը Նիկոլ Փաշինյանը փակում է այս նախարարի վզին, այս նախարարը գործիք է, ինչպես որ գործիք են այն իրա բոլոր ուսապարկերը, բոլոր են մարդիկ, ովքեր այս իրավիճակում անգամ Նիկոլ Փաշինյանի կողքին են, անհայրենիք տականքներ են, ես շատ մարդ ենք եմ ճանաչում, անձամբ ծանոթ եմ հետները, ժամանակին մոտիկ հարաբերություններ ունեմ, բայց երբ որ հարցը վերաբերվում է մեր հայրենիքին, երբ որ հարցը վերաբերվում է մեր սահմանը պահող զինվորին, 18-ից 20 տարեկան այդ տղեկին, ես եմ տեսել այդ տղեկի ինչ ձևով են կանգնած մեր սահմանը, մեր հայրենիքը պաշտպանե, ոչ մի թող, ոչ մի բան չփորձի ասել մեր զինվորներին ու մեր բանակին, մենք կայացած բանակ ունեինք մինչև 2018 թվականը, հերիք չի քանդեցին, մի հատ մեր հայրենիքի համար զոհված տղեկին այս օրն են գցել, հասկանում եք, մարդիկ, Նիկոլ Փաշինյանն ընտրող, Նիկոլ Փաշինյան աջակցող մարդիկ, նախարարը հասկանում է ինչ պատասխանատվության տակ է վերցրել, հասկանում եք, որ այսօր մի հատ իրավիճակ են ստեղծել, որ անմարդկային բան է մեր երկրում կատարվում, ու ոստիկանները, պետական մարդիկ, չգիտեմ, ինչ-որ պետությունից աշխատավար ստացող մարդիկ լուրջ դեմքով կայնում են, յանի պետություն, յանի իշխանություն են պաշտպանում, յանի իրանք ընենց քաղաքականություն, ի՞նչ քաղաքականություն, ինչի մասին է խոսք, էսի արդեն մտել է մեր սաղի տներ, մեր սաղի կյանքի ճակատագրի մասին է, իմ ցանկացած ընկերներից մեկը կարարը տեղ լիներ,
Այն ողջ մնացողների ցանկացածը կարարը տեղ լիներ։ Հիմա մենք եկել ենք ստեղ պահանջով, որ ճիշտ է, 20 օրա, 19 օրա մնացել ես նախարարին, ես ստեղ գալու և այդ աթոռին թիկնելու համար, բայց բարոյական առումով, այն որ արձանագրվի, որ նման երևույթները արձագանք են ունենում մեր երկրում, որ չեն կարող անտարբեր անցնել, որ չեն կարող ուղղակի մի օրվա լրահոսի նյութ դառնալ ու անցնել գնալ այդ լրահոսի մեջ, որ Նիկոլ Փաշինյանի ճղճղալը ու անհայրենի ելույթները կարող ավելի շատ քննարվեն, քան այս տեսակ ուղղակի անմարդկային երևույթները։ Այս նախարարը պետք է հրաժարական տա, պետք է արձանագրվի, որ գոնե մի մարդ պաշտոնից արձանագրվել է։ Այդ ծնողների աշկերին ո՞նց եք նայելու դուք, դու ո՞նց ես գնում ասում, որ ապագա կա, ո՞նց կարելի է ձեր այդ ապագա անել, կամ ո՞նց կարելի է այդ լոզունգը ընդունել վաբշե ես երկրում, չի եղել այդպես բան, երբ է չի եղել, որ ես երկրում խոսան ապագա կա կամ չկա, չի եղել ուղղակի, ես աղետը, ասում են նախկինները բերեցին այդ տղեկի դիակները տենց պղծեցին, ներողություն եմ խնդրում, նախկինները արեցին այդ ամեն ինչը, ախր սա ուղղակի տենց շատ մանր վարչարարական, մանր աշխատանքային պրոցեսը, որ պետք է սրտացավ լինեին ու ուղղակի այդ մարդկանց այդ տղեկին պաշաճ կերպով շատ արագ ձեպով հողին հանձնեին որպես հերոսներ, այդ մարդկանց ընտանիքի անդամների վիճակը, Նիկոլ Փաշինյան, դու հետ կգար, որ Աշոտի կփտեր մի քանի ամիս մի քանի տեղ, ինչ որ տեղ էր, դու հետ կգար ու ոչ մեկ թողնի չասի ընտանիքին չկպնեք, այդ մարդը իր ամբողջ ընտանիքը սարկել է քարոշ ճիճանի նուտ, ամբողջ ընտանիքը իր փոքր աղջկանից բռնած, թող գան պատասխան տան, ամոթա, երգիր են կորցնում, հայրենիք են կորցնում, այս մարդիկ դիտավորյալ կարծես, նենց են անում, որ վաղը միսոր մեր հայրենիքի համար զենք վերցնող չլնի, հայրենիքը պահող չլնի, բոլոր երևույթները պղծել են, բոլոր արժեքները պղծել են ուղակի, նախարարին պահանջում ենք, նախարարությունից թող մարդ գա, սիրելի ոստիկաններ, ձելի Նիկոլ Փաշինյանին ծառայող ոստիկաններ, ոչ թե Հայաստանի Հանրապետության, այլ Նիկոլ Փաշինյանին, մտեք ներս, նախարարությունից մարդ ասեք, որ սպասում ենք, այնպես մի արեք, որ կազմակերպված ձևով ժողովուրդը, մտահոգ ազգային արժանապատվություն ունեցող ժողովուրդը, գան անցնի ձեր վրով գնա մաքրի այդ աթոռը, այնպես մի արեք, մտեք ասեք, թող հարգեն այս քաղաքացիներին, ովքեր եկել են, և գան ներկայանան, և մենք մեր պահանջները ներկայացնենք ու լսենք, իրանք աշկերի մեջ նայենք, հասկանանք մարդկային զգացողություն կա, թե ուղղակի ստիպված, թե իրանց վրով են Նիկոլ Փաշինյանը կոմպրոմանտներ ունի, վիդեոներ ունի, ինչպես որ իր ուսապարկերի վրով, թե իրացել են 60-70 հազար դոլար փող տվել, որ կողը կանգնեն, ասեք, թող գան, իշնեն մեր աշկերի մեջ նայեն և մեզ ասեն, տեսնենք, ինչպես կարող էր նման իրավիճակ լինել։ Խնդրում եմ սիրելի ոստիկաններ, ասեք թող նախարարությունից մեզ մոտիկան, պատասխանատունով է, թող գա մոտիկանա, եթե քանակ նա խնդիրը, մենք քաղը գնանք, այնքան մարդով կգանք, որ ուղղակի կանցնենք, գտնենք, կեթենք այդ աթոռը կմաքրենք, եթե քանակ նա հարցը, ասեք թող մարդ մոտիկանա մեզ, նախարարությունից և բացադրություն տան, ոնց կարա այս տեսակ երևույթներ լինի։